Hovnan, Karen, Loida, Alex, Alen, Lina, Arevik, Ellen. Բեժանյանների ընտանիքն է, որի համար 2022 թվականը նոր անօթևան մնալու վտանգով է սկսվել։ 7 աղջիկ եւ 6 տղա մեծացնող ծերացած հորը խնամող Գոհարն ու Գևորգը 7 տարի ապրելուց հետո ստիպված են ազատել վարձակալած բնակարանը։ Տանտերը մեզ զանգեց, զգուշացրեց, որ վաճառել ենք այս տունը։ Մենք իր զանգելուց հետո անմիջապես սկսել ենք փնտրել տուն, որովհետեւ գիտեինք, որ մեր նման ընտանիքին այդքան էլ հեշտ չեն տա տուն, էլի։ Հարմար տներ գտնում ենք, ասենք կարողանում ենք ճարել, թեկուզ հիմա այս տանը մենք տալիս էինք 100,000 վարձ, մենք հիմա մինիմալը նայում ենք 150-ից սկսած, ու այդ ինչ էլ որ գտնում ենք, մեզ մերժում են ուղակի, ուղակիորեն հենց թիվը լսում են, տան անդամների թիվը լսում են, մերժում են։ Հիմա, երբ երեխաներին բաց երկնքի տակ մեծացնելու վտանգ կա, ընտանիքի հայրը Գևորգը հերթով հիշում է իրենց տրված խոստումները, որոնց մասին այլ պարագայում երբևէ չէր բարձրաձայնի։ 12-րդ թվով ծնվով մեզ այցելեցին կառավարությունից Աննա Հակոբյանը իր աշխատակազմի գերիչին, խոստացան, որ մեզ ոնց որ խոստացան, որ նա ասացին, որ կառավարությունը ձեզ նվեր ուզում, տուն ուզում նվեր տա, մենք շատ ուրախացանք, ասենք հաճելի է, շատ հաճելի է, որ մեզ հիշել եք։ Առաջին տիկնոջ խոստումը թունելի վերջում երևացող լույս էր, որն այդպես էլ մինչ օրս չի վառվում։ Այդ խոսակցությունից հետո բան արին, այնտեղ ոնց որ ասել տվել ենք կառավարության աշխատակիցներից մեկին համարը, իմ համարը, որ պետք է զանգի, պետք է 2020 թիվը։ Ասենք, որ պետք է զանգի, որ այդանք ինքը, հա, առաջարկի, որտեղ կա, մենք էլ նայենք, ասենք, որը մի քիչ ավելի հարմար է, դա վերցնենք։ Հիմա ճիշտ ասած, դրանից հետո կովիդը ընկավ, հետո կռիվը ընկավ, այդպես չգիտեմ, այստեղ միջև հիմա հարավոր զանգ չի եղել, մենք էլ սպասում ենք ճիշտ ասած։ Վարձակալած երեքսենյականոց բնակարանում անգամ միջանցքն են ընջասենյակի դեր կատարում, բայց Բեժանյանների ընտանիքն այս պայմաններից էլ դժգոհ չէ։ Կարևորն ընտանեկան ջերմ ու տաքուկ մթնոլորտն է, որն ըստ Տիկին Գոհարի ճռացող հատակը չի կարող փչացնել։ Միջանցքում դրել ենք 2-2 հարկանոց, այստեղ բայց 5 հոգի են քնում, էլի 5 չէ, 6 հոգի քնում են, վերև ներքև այստեղ 2-2 են քնում, այնտեղ աղջիկներն են քնում, այս մի սենյակում քնում է պապիկը 2 տղաների հետ մեծ, մեր սենյակում էլ Եվան ամենակ քնում։ Այժմ Բեժանյանների ընտանիքը չգիտի, թե վաղվա օրն ինչպիսին է լինելու, բայց Գևորգն ու Գոհարը հույսները չեն կորցնում, որ պետությունն ինչ-որ պահի կթակի իրենց դուռը, այս անգամ առանց սին ու փուչ խոստումների։ Նարե Գևորգյան, Արման Ղարաջյան, Մեդիա Հաբ։